1900 թվականի ամռանը, երբ Անդրանիկը Սասնասարերում էր, Խալիլը մի խումբ ոստիկանների հետ հայդուկներ փնտրելու պատրվակով շրջում է գյուղից գյուղ, դիմում վայրագությունների և կոտորածների, իմանալով այդ ամենի մասին, Անդրանիկը խիստ վշտանում է և Գևորգի, Համբարձումի, Հարությունի և այլ հայդուկների հետ տալվորիկում ժողով է գումարում։ Մի օր էլ լուր է ստացվում, թե Խալիլը խաս գյուղում է։ Հայդուկները անմիջապես սկսում են հետախուզումը և մուշի ճանապարհին վերջապես կարողանում են վրեժ խնդիր լինել արյունարբու ոստիկանից։ Ոստիկանին պատժելու դուրը տարածվում է ողջ երկրով մեկ։ Հայ բնակչությունը ցնծում էր, վերջապես պատրվեց դավադիր մարդասպանը։ Բոլորի շուրթերին Անդրանիկի անունն էր։ 1900 թվականի դեկտեմբերին Անդրանիկը Սասունում հայդուկային խմբապետի և հայ բնակչության ներկայացուցիչների ժողով է գումարում, որի ժամանակ քննարկվում է թուրքական ջարդարար զորքերին դիմագրավելու հարցը։ Արդեն 1901 թվականի սկզբներին հայդուկների շարքերն են մտնում հարյուրավոր գյուղացիներ, ովքեր պատրաստ էին պաշտպանել իրենց հողն ու ապրելու իրավունքը։ Անդրանիկի հրամանատարության տակ միավորված են Սասունի շրջանի հիմնական ապստամբության ջոկատները։ Սասունում կային ինքնապաշտպանություն կազմակերպելու բոլոր պայմանները։ Փշարե Խալիլի սպանությունից հետո իշխանությունները որոշեցին արագացնել իրենց վաղեմի մտադրության իրագործումը։ Թուրքական կառավարությունը որոշել էր զինանոցներ կառուցել բոլոր քաղաքներում և անհնազանդ կենտրոններում։ Սասունում նույնպես պետք է զորամաս կառուցվեր։ Սասունն ալեկոծվում էր, գյուղացիները դեմ էին, սակայն թուրքական կառավարությունը անդրդվելի էր։ 1901 թվականի մայիսին Օսմանյան կառավարությունը զորամասեր կառուցելու նպատակով պետական գանձարանից հատկացրեց 5000 ոսկի։ Կայազորներ ուղարկվեցին Տալվորիկ, Սեմալ և այլ գյուղեր։ Թուրքերը պահանջում էին ժողովրդից մատնել Անդրանիկին և մյուս հայդուկներին։ Սասունցիները այդ մասին հայտնում են Անդրանիկին։ Նա էլ սասունցիներին առաջարկում է դիմադրել և խափանել թշնամու ծրագրերը։ 1901 թվականի աշնանն էր։ Անդրանիկի տրամադրության տակ բավականին վառոդ և զինամթերք կար։ Գյուղացիները փամփուշներ էին ձուլում և պատրաստվում դիմադրությանը։ Որոշվում է նաև, որ զինված մարտիկներից բացի յուրաքանչյուր գյուղում պետք է նաև պահեստային զինվորներ նշանակվեին, ովքեր պետք է համալրեին հայդուկային խմբերը։ 1901 թվականի հոկտեմբերին Գիլիգուզան գյուղում Անդրանիկը Սասունի զինվորական խորհրդի ժողով է գումարում։ Ժողովրդի վրա ծանրացած արհավիրքներին դիմագրավելու ուղիներ գտնելու նպատակով։ Ժողովին մասնակցում են Անդրանիկը, Գևորգը, Հարությունը, Հաճի Հակոբը։ «Մեր նպատակն էր», գրել է Անդրանիկը հետագայում, «միջոցը և ճամփամը գտնել հայ ժողովրդի վրա ծանրացող տառապանքը մեղմելու և թրքական հարստահարություններն ու հալածանքները դադարեցնելու, քանզի թուրքերն ազատ ու անվաղ հայ գյուղացուն մեջ իրենց ոչիրներն ու ամեն տեսակ բռնությունները կգործադրեին, և կառավարությունը այս բոլորը տեսնելով չէր պատժեր, չէր ծանծահարեր և չէր սաստեր։ Կառավարությունը ոչ միայն իր աչքերը կգոցեր չի տեսնելու և չի լսելու այդ ոչիրներուն պատմությունները, այլ ներքնապես կքաջալերեր և կկազմակերպեր զանուկ, առաջ տանելու իրենց հայահալած և հայաճինչ քաղաքականությունը, պսակելով անոնց կուրսքերը պատվանշաններով։ Անդրանիկը շատ լավ գիտակցում էր, որ Տիգրանակերտից մինչև պարսկական սահմանը ընկած հատվածը հսկվում է Սուլթանի 150 հազարանոց զորքի կողմից, բացի այդ թուրքական կառավարությունը զինել է բազմաթիվ քրդերի, ովքեր յուրաքանչյուր պահ պատրաստ են նոր կոտորածներ ձեռնարկել։ «Պետք էր գործ սկսել», հիշում է Անդրանիկը իր առաքելոց վանքի կռիվը գրքում։ «Պետք էր ուժեղ գործ մկատարել, ցնցելու համար թուրք բարձրագույն մարմինները, բարենորոգում և դարման մձեռք բերելու այս տառապած ու հարստահարված ժողովրդին համար. Պետք էր ցույց տալ թուրքին, որ հայ բազուկը գիտե հրացան բռնել, հայ սիրտը գիտե կռվել և պաշտպան կանգնել իր իրավունքների. այդ հանդուգն քայլը առաքելուց վանք մտնելն էր. խորհեցած ցույց մկատարել թուրք կառավարության ուշադրությունը մեր վրա հրավիրելով. պետք էր կռվել և արյունը արյունով փակել, բայց դաշտի մը վրա կամ Սահալանջի մը վերև մղված կռիվը ուշադրության առարկա պիտի չլար. պետք էր կենտրոնանալ ուշագրավ վայրի մը մեջ և հոն հրավիրել թուրք զինվորներն ու քուրդը», գրում է Անդրանիկը։ Այդ ուշագրավ վայրը մշո առաքելոց կամ թարգմանչած վանքն էր։ Սկզբում Անդրանիկը մտածում էր պատսպարվել Սուրբ Կարապետ վանքում, բայց քանի որ այն իր դիրքով հարմար չէր պաշտպանության համար, փոխեց մտադրությունը։ Երկարատև պաշտպանության և կռվի համար անբարենպաստ էր նաև Սուրբ Հովանու վանքը։ Բոլոր առումներով հայդուկապետի ծրագրի իրականացման համար ամենահարմար վայրը առաքելոց վանքն էր։
Արաքելոց կամ թարգմանչած վանքը գտնվում էր Մուշ քաղաքից հարավ-արևելք Քայքական Տավրոսի լանջին։ Արաքելոց վանքը ավելի քան 1700 տարվա պատմություն ունեցող հայ հոգևոր մշակույթի կենտրոն էր։ Կան տվյալներ, որ Արաքելոց վանքի խաչքարերի տակ հանգչում են Մովսես Խորենացու, Ղազար Փարպեցու, Դավիթ Անհաղթի սուրբ աճյունները։ Եվ այս հոգևոր մշակութային սրբավայրը արդեն պետք է դառնար սխրանքի ու հերոսության խորհրդանիշ։ Արաքելոց վանքը ընդգրկում էր 5-6 հեկտար տարածք։ Կենտրոնում գտնվում էր Աստվածածին եկեղեցու աշտարակը, մի կողմում վանքի այգին էր, մյուս կողմում հարակից վանական շենքերը։ Վանքի բակում աղբյուր կար, ուրեմն հայդուկները երկարատև պաշարման ժամանակ ջրի պակաս չէին ունենա։ Վանքը շրջապատված էր Արաղ, Հավտուրից, Բերդակ, Մոկունգ գյուղերով և լեռներով, իսկ Մուշ հասնելու համար 1.5 ժամվա ճանապարհ էր պետք հաղթահարել։ Վանական համալիրը ուներ բարձր պարիսպ, 40 սենյակից բաղկացած իջևանատուն ուխտավորների համար, գիշերոթիկ դպրոց 70 որբերի համար։ Վանքում ապրում էր մոտավորապես 80 մարդ, հոգևորականներ, ուսուցիչներ, տնտեսվարներ, անասնապահներ։ Վանահայր Հովանեսը տեղյակ չէր, թե ինչ նպատակով են հայդուկները վանք մտել, երբ տեղեկացավ, ահաբեկվեց։ Անդրանիկը ստիպված էր նրան Մուշ ուղարկել, որպեսզի հետո իշխանությունները նրան պատասխանատվության չենթարկեն։ Անդրանիկի խմբի հայդուկները 1901 թվականի հոկտեմբերի վերջին, իսկ որոշ աղբյուրների համաձայն նոյեմբերի սկզբին, տարբեր վայրերից հավաքվում են Արաքելոց վանքում։ Ֆիդայինների թվի մասին տարբեր կարծիքներ գոյություն ունեն։ Որոշ աղբյուրներում նշվում է 27 թիվը, մյուսներում 47-ը, ապա 50-60։ Ինքը զորավարը թյուրիմացություններին վերջ տալու համար նշում է. Հոկտեմբերի վերջերը և նոյեմբերի սկզբները 30 ընկերներով Արաքելոց վանքը հասանք։ Անդրանիկից և Գևորգ Չաուշից բացի վանք հասած հայդուկների մեջ էին Վաղարշակը, Ուրուղցի, Հարությունը, Մշեցի Հաջի Հակոբը, Սեյտո Պետոն, Չեթոն, Եղոն, Բարսեղը, Հովսեփը, Արամը, Խազգեղցի Մկրոն և ուրիշներ։ Խումբը ընդամենը 37 հատ չախմախլի հրացան ուներ, և միայն Անդրանիկը ուներ մաուզեր տեսակի հրացան։ Վանք մտնելուց հետո ֆիդայիները ամրացնում են պարիսպները, դիրքավորվում և սպասում թշնամուն։ Թուրքական հետախուզությունը անմիջապես գործի է անցնում։ 1901 թվականի նոյեմբերի 3-ին արդեն թուրքական մեծաթիվ ուժերը դիրքավորվել էին Արաքելոց վանք տանող ճանապարհներին։ Այսպիսով ֆիդայիների հետ դարձի բոլոր ճանապարհները փակ էին։ Նույն օրը վանքից նկատում են, որ մոտենում է թուրքական հեծյալ մի ջոկատ։ Անդրանիկի հրամանով փակվում են վանքի դռները և բոլորը կանգնում են իրենց դիրքերում։ Այդ փոքրիկ ջոկատը փաստորեն հետախուզման նպատակով էր դուրս եկել դիրքերից։ Թուրքական իշխանությունները փորձում էին ճշտել, վանքում գտնվողները իսկապես հայդուկներն են։ Նոյեմբերի 4-ը իշխանությունները պահանջեցին Անդրանիկից առանց կռվի թողնել վանքը։ Թուրքերը վախենում էին միջազգային աղմուկից և եվրոպական պետությունների միջամտությունից, սակայն Անդրանիկը մերժում է հանձնվելու առաջարկը։ Հաջորդ օրը առաջարկը կրկնվում է, ինչպես նաև Մուշից վերադառնում է այլայլված ու խուճապահար վանահայրը և հայտնում, որ վանքում պատսպարված որբերը պետք է փոխադրվեն Մուշ։ Բացի այդ, վանահայրը պատմում է, որ իշխանությունները վանքը ռմբակոծելու համար թնդանոթներ են բերում և անհապաղ վանքից պետք է տեղափոխել հոգևորականներին։ Նոյեմբերի 6-ը հայ հովիվները լուր են բերում, թե թուրքական հազարավոր զինվորներ շարժվում են դեպի վանք։ 1901 թվականի նոյեմբերի 7-ը շուրջ 2000 թուրք զինվորներ, այսինքն 5 գումարտակից բաղկացած մի ամբողջ գունդ մոտենում էր վանքին։ Պաշարողական գործողությունները ղեկավարում էին Ֆերիկ և Ալի Փաշաները։ Նոյեմբերի 8-ը թուրք զինվորները դիրքավորվել էին վանքի գոմերի մոտ։ Հայդուկներին հաջողվում է պատասխան հարված տալ նրանց, ստիպելով նահանջել։ Հայդուկները առաջին զոհերն են ունենում, զոհվում են Հարությունը և Ղազարը։ Նոյեմբերի 9-ից 11-ը թուրքական զորքերը համալրվում են նոր ուժերով, նրանց թիվը հասնում է 6000-ի։ Անհրաժեշտ էր վանքը հսկել 24 ժամ շարունակ։ Անդրանիկը ստեղծում է 4 խումբ՝ իր, Գևորգի, Վաղարշակի և Հաջի Հակոբի գլխավորությամբ։ Նրանք հերթով երեկական ժամով հսկում են դիրքերը։ Նոյեմբերի 12-ին թուրքերը ամբողջությամբ շրջապատում են Արաքելոց վանքը։ Վախենալով առաջիկա կռիվների երկարաձգվելուց, թուրքական հրամանատարությունը նախապատրաստվում է ձմեռելու վանքի պարիսպների մոտ։ Սարսափելի ցրտից ու բքից պաշտպանվելու համար թուրքերը մոտակա գյուղերից, Արախից, Բերդակից, Ալիզրնայից բռնի հարյուրավոր լծկան եզներ են քշում, որոնց միջոցով պետք է խրամատներ կառուցեն։ Հարյուրավոր հայ գյուղացիներ ու վարպետներ ամրացնում էին թուրքերի դիրքերը, զինվորներին տակացնելու հարմարություններ և գետնափոր տնակներ ստեղծում։ Վանքի պատերից 250 քայլի վրա 6 օրում 190 գետնափոր տուն և մի քանի 100 դիրքեր կառուցվեցին։ Օսմանյան ուժերը պատրաստվում էին դիրքային երկարատև պատերազմի։ Եղանակային պայմանները չափազանց վատ էին։
անընդհատ ջուր էր գալիս, իսկ դաթարներին վանքը շրջապատվում էր անթափանց մշուշով։ Հենց այս մշուշից օգտվելով թուրք զինվորները կարողանում են Սուրբ Աստվածածնի աշտարակի արևելյան կողմից մոտենալ վանքի պարսպին և պատի մեջ անցք բացելով գից մատուրից ներս մտնել։ Սակայն հայդուկները ժամանակին նկատում են դա և կարողանում են դուրս մղել թշնամուն։ Այդ կարգի գրողները շարունակվում են նոյեմբերի 13-ից 16-ը ընկած ժամանակահատվածում։ Հայդուկները հաջողությամբ պաշտպանվում են։ Հետագայում Անդրանիկը հիշում է. 6000 զինվորներ ամեն դիրքերու վրա ուժեղացած իրենց ափին մեջ առած կկարծային մեզի։ Անոնք վստահ էին, որ այսօր կամ վաղը պիտի կրնան ձեռք ձգալ մեզալ, ու ձողերի վրա անցուցած մեր գլուխները ցույց պիտի դնեն Մուշի և Բիտլիսի հրապարակներուն վրա։ Նոյեմբերի 17. Գազազած թուրքերը պատրաստվում են գրոհի։ Նրանք ոչինչ չեն կարողանում հաղորդել Ստամբուլ։ Թուրքական հսկայական զորագունդը արդեն երկու շաբաթ չէր կարողանում գրավել մի վանք և հաղթել մի բուռ հայդուկների։ Վաղ առավոտյան թուրքերը կատաղի գրոհի անցան։ Աղբուկը ահավոր էր։ 6000 հրացաններ ամեն կետերե ահավոր ձայներով կուգային և կզառնվեին վանքի պարսպին և գմբեթին, իրենց պատասխան ընդունելով միմիայն քանի մհրացաններու համարված փամփուշները։ Տարափի պես տեղացող հազարավոր գնդակները կսուլեին, կանցնեին մեր գլխունքով են, մեր ոտքերուն առջև են, բայց վանքը հոն էր, տիրական և հզոր։ Մենք երբեք չթերացանք, չընկճվեցանք, հիշում է Անդրանիկը։ Թուրքերը ստորացված էին, իշխանությունները հետագա դիմադրությունից խուսափելու համար որոշում են զինադադարի առաջարկ անել։ Կեսօրին մոտ լրացին թշնամու հրացանները և հնչեցին փողերը։ Թուրքերի դիրքերից դեպի վանք էր գալիս մի հայկի, վեր պարզած ձեռքին մի թուղթ բռնած։ Պասնելով վանքի դռանը, կինը նեղ ճեղքից հայդուկներին է հանձնում թուղթը։ Թուրքերը այդ երկտողով փորձում էին տեղեկանալ, թե ինչ պահանջներ և նպատակներ ունեն հայդուկները։ Կարդալով գրվածը, զորավարը պատասխանում է. Ես իմ ասելիքներս գրավոր չեմ կրնահասել, որովհետև շատ երկար է։ Կուզեմ, որ Ֆերիկ և Ալի Փաշաները Բիտլիսի կուսակալին հետ հոս գան, և ես այնատեն վերանացի կսեմ իմ ասելիքներս։ Կին բամբերը վերադառնում է և հայտնում Անդրանիկի պատասխանը։ Նոյեմբերի 19-ին գիշերվա ժամը 2-ից թշնամին 3 դիրքից կրակ է բացում։ Հայդուկները դիմադրում են, սակայն Անդրանիկը անհանգստանում է, որ թուրքերը կարող են հրանոթներ բերել և ավերել վանքի դուռը։ Այդ պատճառով վանականների և հայդուկների ջանքերով, քարերով և հողով ամրացվում է վանքի կենտրոնական դուռը։ Նոյեմբերի 20-ից 21-ը հայդուկների զինամթերքը սկսել էր սպառվել։ Հայդուկները ամեն կերպ դիմադրում էին։ Վանքի պատերից դուրս նրանց մասին արդեն երգեր են երգվում ու լեգենդներ պատմում։ Թշնամին սարսափում էր և տեսնելով, որ չի կարողանում զենքի ուժով հաղթել, որոշում է դիմել դիվանագիտական խաղերի ու խաբեությունների։ 1901 թվականի նոյեմբերի 22-ից Թշնամին ռազմական փողեր է հնչեցնում, կրակը դադարեցվում է։ Անդրանիկը հեռադիտակով տեսնում է, որ պատվիրակության առջևից կին է գնում, իսկ ետևից 4 տղամարդ։ Պատվիրակությունը գալիս էր Մուշից և նրա կազմում են Մուղդատ և Մահմեդ Էֆենդիները և երկու հայ հոգևորական Խոսրով ու Հովանես վարդապետները։ Հովանեսը Արաքելուց վանքի վանահայրն էր, իսկ Խոսրովը Մուշ քաղաքի հոգևոր առաջնորդը։ Պատվիրակները իրենց հետ բերել էին նաև հորդորներ պարունակող երկու նամակ։ Պատվիրակներին ընդունելու համար Անդրանիկը վանքի առաջնորդարանի հյուրանոցում մի սեղան և 4 աթոռ է դնում։ Նույն սենյակում դրվում են վանքի մոմերի համար նախատեսված 40 սնդուկները և փամփուշների բաց արկղերը։ Այդ խորաման քայլով զորավարը ցանկանում էր թշնամուն հասկանալ, որ իրենք դեռ զինամթերքի բավականին պաշար ունեն։ Հայդուկապետը ցանկանում էր ցույց տալ, որ վանքը պատրաստ է երկարատև պաշարման ու պայքարի։ Բանակցությունները տևում են 3 ժամ։ Վանք եկածները խորհուրդ էին տալիս անհապաղ հանձնվել սուլթանի ողորմածությանը, բայց զորավարը մերժեց բոլոր առաջարկները և իր հերթին ներկայացրեց իր պահանջները։ Ահա դրանք։ Առաջին, պետք է ազատ արձակվեին տարոնում ձերբակալված հայ քաղբանտարկյալները։ Երկրորդ, գյուղերից հավաքվող 10-րդ հարկը պետք է հայ գյուղացին ինքը հավաքի և հանձնի կառավարությանը։ Երրորդ, հայ գյուղերի վրա մշտապես հարձակվող քուրդ հրոսակները պետք է զինաթափվեն։ Չորրորդ, պետք է հայերին վերադարձվեին քրդերի կողմից գրաված գյուղերը։ Հինգերորդ, պետք է հայկական նահանգներում գործադրվեին վաղուց խոստացված բարենորոգումները։ Վեցերորդ, պահանջվում էր վերացնել ազգային և կրոնական խտրականությունը։ Եվ յոթերորդ, ծրել Համիդյան զորամասերը և այլը։ Հայդուկապետը լավ էր հասկանում, որ թուրքերը առերես սուտ խոստումներ կտան, բայց երբեք դրանք չեն կատարի։ Այդ պատճառով զորավարը պայման դրեց, որ իրենք վանքից դուրս կգան միայն այն դեպքում, եթե ի պատասխան իրենց բողոքի սուլթանը Կոստանդնապոլսում գտնվող Ռուսաստանի, Անգլիայի և Ֆրանսիայի դեսպանները և հայոց պատրիարքը իրենց կնիքներով կնքված գրավոր դրական պատասխան ուղարկեն վանք։
Պատվիրակությունը չընդունեց Անդրանիկի պահանջները եւ ձեռնունայն վերադարձավ Մուշ։ Վանքից պատվիրակության հեռանալու հաջորդ օրը, նոյեմբերի 24-ին, թուրքերը նոր հարձակում սկսեցին, բայց հայդուկները անդրդվելի են եւ կարողացան հետ մղել գրոհը։ Սոսկալի ցուրտ եղանակ էր, այդ ցրտից ավելի էին հուսալակվում թուրք զինվորները։ Թշնամու դիրքերում մեծանում էր դժգոհությունը հրամանատարության նկատմամբ, նույնիսկ կային հիվանդությունից ու ցրտից մահվան դեպքեր։ Թշնամու զինվորները անընդհատ տրտընջում էին եւ չէին հասկանում, թե որն է իրենց պաշարման նպատակը, իսկ Անդրանիկի քաջերը արդեն 20 օր արիաբար կռվում էին թշնամու դեմ։ Հերոսական դիմադրությունը լայն արձագանք էր գտել Վանի, Կարինի, Բիտլիսի, Խարբերտի նահանգներում։ Չնայած ոգևորությանը, դրությունը ծանր էր նաև Վանքում, որբերի մեջ բազմաթիվ հիվանդներ կային, վերջանում էին սնունդն ու ռազմամթերքը։ Այս պայմաններում հայդուկապետը մտածում էր պաշարման օղակը ճեղքելու եւ հեռանալու մասին։ Պետք էր զգուշ լինել, պետք էր զգաստ եւ արթուն լինել, մեր ծրագիրը հաջողությամբ առաջ տանելու եւ թշնամին ամոթի, զարմացումի ու անակնկալի մատնելու համար։ Պետք էր ապմը ջան ֆիդայիներու կորովը եւ հանդուգն սիրտը կտրեր անցներ 6000 թուրք կանոնավոր զինվորներու շղթան, հույս, հավատ եւ կորով նշնչելու հայ սրտերուն, որոնք տարապած էին անիրավված ու զրկված։ Նոյեմբերի 26։ Ցուրտ ու մառախլապատ առավոտ էր։ Անդրանիկը իր մոտ է կանչում Գևորգին, Վաղարշակին եւ Հաջի Հակոբին։ Մերձավոր զինակիցների հետ զրուցելուց հետո Վանքի բակում հայդուկների մեծ խորհուրդ է տեղի ունենում։ Անդրանիկը հայդուկներին հաղորդում է հեռանալու որոշման մասին, ապա բացատրում պլանը։ Գևորգ Չաուշը, Սեյտո Պետոն, Վարդանը, Հովսեփը եւ ինքը Զորավարը թշնամու կողմից չնկատվելու համար պետք է հագնեին սպիտակ շապիկներ եւ գլուխները կապեին ջերմակ կտորներով։ Ապա այդ առաջնորդ 5 հայդուկներին պետք է 50-60 քայլ հեռավորության վրա զույգերով հետևեին մյուս ֆիդայիները, որոնց առաջնորդելու էին Հաջի Հակոբը եւ Բարսեղը։ Խմբի հետնապահները պետք է լինեին Վաղարշակը եւ Թելփեսո Սարկիսը, ովքեր պետք է պաշտպանեին հայդուկների թիկունքը։ Անդրանիկը նախազգուշական այլ միջոցներ է մտածում։ Նա երեքական զինվորներից բաղկացած 3 խումբ է կազմում, որոնք պետք է աննկատ դուրս գային եւ դիրքավորվեին 3 կետերում՝ Թադևոս Արաքյալի աղբյուրի մոտ, Գոմի անկյունում եւ 3 մեծ ծառերի ետևում։ Եթե մինչև հիմնական խմբի դուրս գալը, այսինքն գիշերվա ժամը 3-ը, նրանք թուրք զինվորների հանդիպեին եւ ծրագիրը ցախողվեր, հայդուկները պետք է ետ նահանջեին դեպի Վանք։ Իսկ եթե ոչինչ չպատահեր, ապա նշանակված ժամին խումբը պետք է հեռանար, իսկ այդ 9 առաջապահները դիրքերը պետք է լքեին ամենավերջում։ 1901 թվականի նոյեմբերի 27 ժամը 3:15։ Սոսկալի սառնամանի քերու թանձր մշուր, սպիտակ հակած 5 հոգի, դրանց թվում եւ Անդրանիկը, առաջ անցան իրենց հետ տանելով նաեւ դրան առջև սպասող 12 զինվորներին։ Նրանց հետևեցին 9 հայդուկները։ Կատարյալ կարգապահության պայմաններում գործը առաջ էր գնում ծրագրացի համաձայն։ Ֆիդայիները հասնում են Թշնամու դիրքերի առաջին գծին։ Դիմացը հայկական Տավրոսն էր։ Այստեղ թուրքերը հսկում էին փոքրիկ ջոկատներով, մեծ մասամբ ցերեկները, իսկ գիշերները թույլ պահակախումբ էին դնում։ Այստեղ էլ Գևորգ Չաուշի եւ Հաջի Հակոբի դիմաց հանկարծ հայտնվում են 2 թուրք պահապան զինվորներ։ Նրանք շեղում են թուրքերի ուշադրությունը եւ մնացած խումբը հեռանում է։ Խումբը բավական հեռացել էր, երբ Գևորգն ու Հակոբը հասնում են նրանց։ Թուրքերը ուշքի գալով սկսում են անկանոն կրակել փախչողների հետևից։ Վերջիններս պատասխան կրակ են բացում։ Այս ընթացքում զոհվում է հայդուկ Յահուտի Բարսեղը։ Թուրքերը նույնպես զոհեր են ունենում։ Վտանգավոր ժողովրդների ընթացքում խումբը անհետանում է մթության մեջ։ Նրանք բարձրանում են սասնոսարերը, լուսադեմին հասնում արծվի քարերին, ապա շարժվում դեպի Շեյխնիս գյուղ։ Միայն առավոտյան ժամը 6-ին թուրք զինվորները ուշքի են գալիս եւ մոտենում Վանքին։ Նրանք չէին հավատում իրենց աչքերին, քանի որ տեսականորեն անհնար էր մի բուր մարտիկներով այդպիսի ծանր եղանակային պայմաններում ճեղքել պաշարումը։ Առաքելած Վանքի կռիվը հուսահատված ժողովրդին ցույց տվեց, որ կան դեռևս քաջեր, ովքեր պատրաստ են հայրենիքը պաշտպանելու, կենթանի է դեռևս հայ անպարտելի ոգին։ Անդրանիկը եւ մյուս հայդուկները դարձան առասպել։ Այդ ջուցազնամարտը ըստ էության ավարտվեց ոչ միայն մի բուր հայդուկների, այլև 60 տարոնի հայ բնակչության հաղթանակով, քանի որ ամենամեծ հաղթանակը ազատատենչ ոգու վերածնունդն է։ Ինչն էլ եղավ, բացահայտեք աշխարհը։